Բարի լույս բոլորիդ։ Սիրելիներս, ինչպես բոլորդ գիտեք, ես շատ սիրում եմ հեշտացնել գործս եւ ընդհանրապես խորհուրդ եմ տալիս բոլոր կանանց։ Վերջերս հայտնաբերել եմ մի շատ հետաքրքիր ապրանք, որը որ լվանում է տուալետը, եւ առանց վախենալու ես կարող եմ ձեզ ասել, որ ինքը բացարձակապես բակտերիա չունի իր մեջ, քանի որ դա մեկ անգամվա օգտագործելու գուբկաներ են, եւ հիմա ես ձեզ ցույց եմ տալիս այն։ Ես սա գնել եմ Amazon-ից, կարող եք գնել Temu-ից, կարող եք գնել Wildberries-ից երևի, ունի փայտիկ եւ գուբկաներ։ Գուբկաները ես գնել եմ 50 հատով, դուք կարող եք անընդհատ ավելացնել։ Տեսնում եք, մեջը, գուբկայի մեջը կա նյութ, որը որ տուալետը լվանալու նյութ։ Մենք գնում ենք առանձին, այդ չոտքը գնում ենք առանձին եւ ամեն անգամ, տեսնում եք, հատակում այդ սև չոտքը, փոխում ենք մեր այդ չոտկաները, փոխում ենք ամեն ինչ։ Ես հիմա ուղղակի ձեզ ցույց եմ տալիս, որ ջուր կարող եք լցնել վրան, նախքան տուալետի մեջը լվանալը, դուք կարող եք լվանալ ամբողջությամբ իրեն, դրսից, կողքերը եւ այլն։ Ես ուղղակի արագ-արագ եմ ձեզ ցույց տալիս, որ դուք տեսնեք, որ իրա մեջ կա կապույտ գույնի նյութ, կան տարբեր հոտերով, կա լիմոնով եւ այլն եւ այլն։ Ես ուղղակի սա գնեցի, եւ ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, որ շատ գոհ եմ։ Ցանկանում եմ, որ բոլորդ գնեք սա, քանի որ էլի եմ ձեզ ասում, ամենավատ բակտերիան դա էս տուալետը լվանալու այդ փոքր բղոսի չոտկայի մեջ է։ Ես հիմա ինչ եմ անում, ձեզ ցույց եմ տալիս, թե ինչպես ենք լվանում ներսը, ներսի հատվածը։ Տեսնում եք նյութը, կապույտ նյութը, դուք ամեն ինչը այդ գուբկայի մեջ է։ Եվ ճիշտ ասած, ես փորձեցի, հետո փորձում եմ, նաև կտեսնեք ամբողջությամբ բլոգում։ Նրանք, ովքեր չեն գրանցվել, կարող եք գրանցվել Անահիտ վլոգ եւ կտեսնեք շատ-շատ հետաքրքիր ապրանքներ եւ ապարատուրաներ, որը ես ձեռք եմ բերում, հայտնաբերում եմ եւ իհարկե ասեմ ձեզ, այն ապրանքը, որը ես օգտագործում եմ, իմ ձեռքի տակով անցնում է եւ ինքը երկար մնում է, ուրեմն դա շատ պինդ ապրանք է, քանի որ ես բնավորությամբ մի քիչ արագաշարժ եմ եւ կարող եմ մի րոպեում այն ջարդել, կոտրել, իսկ եթե երկար է մնում իմ հետ, ուրեմն իրոք ես ձեզ խորհուրդ եմ տալիս։ Սա ռեկլամ չի, ժողովուրդ ջան, սա ձեր համար եմ անում, ես ընդհանրապես ոչ մի ռեկլամներ չեմ անում եւ դրանից գումար չեմ վաստակում։ Ուղղակի ցանկանում եմ իմ հայ կանայք օգտվեն այս հաճույքից եւ չմտածեն, վայ, պետք է փոխեմ, ժավել լցնեմ եւ այլն եւ այլն։ Տեսաք ինչ արեցի։ Կնոպկան սխմում եք եւ այդ փոքրիկ գուբկան գնում ուղիղ աղբի մեջ։ Դե ինչ, սիրելիներս, բարի դիտում։